2004 թվականին Էդուարդը Հայաստանում առաջին ներում կատարվեց այդ ժամանակ բացառիկ վիրահատություն՝ ականջախեցու կոխլեար իմպլանտացիա։ Երեխայի մոտ ախտորոշվել էր 4-րդ աստիճանի ծանրալսություն, լսողությունը վերականգնելու միակ տարբերակը իմպլանտացիան էր։ Հայաստանում կոխլեար իմպլանտացիա իրականացնելու նախաձեռնությունը հայկական բժշկական միջազգային հիմնադրամի ղեկավար Սալբի Ագարակյանի և UCLA համալսարանական կլինիկայի պրոֆեսոր Ագիրա Իշիամայինն էր։ Հայաստանում նման լուրջ վիրահատություն կատարելու պատասխանատվությունը մեծ էր, քայլը ռիսկային։ Այն իր վրա վերցրեց Էրեբունի բժշկական կենտրոնը, Հարություն Քուշկյանը ստանձնեց այդ երեխաներին օգնելու գործը։ We made the first visit to Armenia in 2004 and ever since Ժիշկը կրկին Հայաստանում է։ 2004 թվականին իմ առաջին այցն էր Հայաստան եւ այդ ժամանակից մինչ այժմ տարվա մեջ երկու անգամ գալիս եմ։ Սա իմ 25-րդ այցն է։ Սա անչափ կարևոր ծրագիր է եւ ուրախ եմ փաստել, որ մենք տարեց տարի ավելի շատ, ավելի փոքր տարիքի երեխաների ենք վիրահատում։ Սա ավելի մեծ հնարավորություններ է տալիս նրանց հետագայում լսողության վերականգնման եւ խոսքի զարգացման առումով։ Այս անգամ կատարվեց 6 կոխլյար և լսողությունը վերականգնող 12 այլ վիրահատություն։ Այս տարի կարելի է համարել նախորդ տարիների համեմատ ռեկորդային, որովհետև վիրահատեցին 25 բուժառով, որոնց մոտ կատարվեց կոխլյար իմպլանտացիամբ։ Այս անգամ նաև վիրահատության ենթարկվեցին նաև ծանրալսությամբ և ականջի հիվանդությամբ տառապող այլ բուժառուներ, որոնք տարբեր պատճառների, տարբեր հիվանդությունների հետևանքով ձեռք էին բերել լսողության կորուստ։ Պետք է պարտությամբ նշել, որ այս տարի այն հիվանդները, որոնք վիրահատվել են, շատ փոքր տարիք են, իդեալական սիտուացիայում կոխլեար իմպլանտացիան պետք է արվի 1 տարեկան հասակում։ Հենց դրա համար նաև Հայաստանում գործում է աուդիոլոգիական նորացիների սկրինինգի ծրագիրը, որը թույլ է տալիս երեխաներին հայտնաբերել վաղ հասակում և մաքսիմալ վաղ հասակում կատարել կոխլեար իմպլանտացիա։ 18 տարվա ընթացքում կատարված 200-ից ավելի վիրահատություն փոխեցին երեխաների և նրանց ծնողների կյանքը։ Ժամանակին 4-րդ աստիճանի ծանրալսություն ունեցող երեխաները, որոնք չէին լսում և չէին խոսում, այսօր արդեն հասարակության լիարժեք անդամներ են, ոչնչով չտարբերվող իրենց հասակակիցներից։ 18 տարի առաջ կոխլեար իմպլանտացիայի իրականացման նախագիծը Հայաստանում ոչ միայն լսողությունը վերականգնող բարդ վիրահատությունների հիմքը դրեց, այլև դարձավ առողջապահական և սոցիալական կարևորագույն ծրագիր։ Տարեց տարի ավելանում է վիրահատվող երեխաների թիվը, այս ոլորտի ևս մեկ կարևոր ծրագրի նորածինների լսողության սքրինինգային ծրագրի շնորհիվ, երբ հնարավոր է հենց ծննդատանը պարզել, փոքրիկը լսողության խնդիր ունի, թե ոչ, վաղ հայտնաբերումը նաև փոքր տարիքում վիրահատման հնարավորություն է տալիս։ Այս տարի ծրագրի համար աննախադեպ էր վիրահատվողների թիվը։ Ականջախեցու կոխլեար իմպլանտացիան ծանրալսության դեպքում դեռևս ամենաարդյունավետ մեթոդն է, որը սակայն ոչ միայն վիրահատություն է, այլև նախավիրահատական և հետվիրահատական երկարատև միջոցառումների շղթա, որի անխափան աշխատանքն Էրեբունի բժշկական կենտրոնում 18 տարվա մեջ գրանցած հաջողություններն են։